Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովը կշարունակվի երկորդի համաժողովին կմասնակցին Բարձրաստիճան պաշտոնյաներ, ցիվանագիտության, քաղաքականության եւ մասնավոր ոլորտներու ղեկավարներ եւ փորձագետներ, ավելի քան 60 երկիրներեն եւ գազմագերբություններեն։ Համաժողովին վարչապետը իր ելույթի մեջ անդրադարձավ խաղաղության օրագարկին։ Վարչապետ Փաշինյան ընդգծեց հարավային Կովկասի մեջ տևական խաղաղությունը ոչ միայն հնարավոր է, այլև իրատեսական։ Հայաստանի ղեկավար առանցքային գետերով ներգայացուցիր կորոշման հիմնավորումները։ Արդաքին Կորդոս նախարար Արարատ Միրզոյան Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովի քննարկման ժամանակ իր գարձիկ հայտնեց տարածաշրջանային ուժային թերագդարներու խաղաղ գործընթացի մեջ թերի վերաբերյալ։ Անդրադառնալով Ռուսաստանին եւ վերջինիս ունեցած թերագդարության, նախարարը հարկամարից նշել, որ Ռուսաստանը այն երկիրն է, որը հաջողեցավ հրադադար գնքել 2020-ի պատերազմեն հետո, հանդես գալ որպես միջնորդ եւ երկու երկիրներուն Հայաստանին եւ Ադրբեջանին բերել բանակցություններու սեղանի շուրջ։ Միջնորդական հարակելությունը հետագային շարունակեցին Ամերիկան և Եվրամիությունը, նաև այլ գործընկեր երկիրներ, ինչպես Ֆրանսան և Գերմանիան։ Ուզեմ հիշեցնել նաև, որ իմ և Ադրբեջանի գործընկերոջս վերջին հանդիպումը կայացավ Ղազախստանի մեջ։ Այսպիսով մենք կրկին շնորհակալ ենք բոլոր այն երկիրներուն, որոնք փորձեցին մոտեցնել Հայաստանի և Ադրբեջանի ճիշտ որոշումները, բայց մենք նաև իհարկե շատ լավ կհասկանանք, որ բոլոր երկիրները ունին իրենց շահերը և միշտ չէ, որ շահերը պետք է համընկնին Հայաստանի շահերուն հետ։ Եվ ես կրեդե համոզված եմ, որ Ադրբեջանի բարակային ևս այդպես է։ Կգարձեմ, որ սա բարձ ճշմարտություն է եւ այն կվերաբերի նաեւ Հայաստանին եւ Ռուսաստանին, երկու երկիրներու շահերը եւ դեսլագանը անպայման օրեն չեն համընկնիր։ Իմիջայլոց ես կցանգայի, որ իմ ռուս գործընկերը նույնպես ներգա գտնվեր եւ մասնակցեր քննարկման, Սավ Միրզոյան նշելով նաեւ, որ նույն դրամապանությամբ պիտի ցանգար, որ այս քննարկման մասնակցեր նաեւ իր հարկարժան թուրք գործընկերը, ինչպես նաեւ ես պիտի ցանգայի, որ մենք ստորագրած լայն խաղաղության պայմանագիրը եւ ուստի ես հնարավորություն ունենայի այստեղ տեսնել նաեւ Ադրբեջանի իմ գործընկերը, հայտարարեց Հայաստանի արդակին Կորդոս նախարարը։ Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքներու նախարար Գնել Սանոսյան ընդունեց Հունգարիա արդակին Կորդոս նախարար Փիտեր Սիարտոյի գլխավորած պատվիրակությունը։ Հունգարիա արդակին Կորդոս նախարարը ցանկություն հայտնած է ընդլայնել համագործակցությունը ուժանույթի ոլորտեն ներս։ Նախարար Սանոսյան վերահաստատած է Հայաստանի ցանկությունը միանալու Սև Ձովուն հատակով անցնող Գաբի ծրագիրին, դառնալու ծրագիրի մաս կազմող անդամ երկիրներեն մեկը։ Նախարար Սանոսյան նաեւ ընդգծած է վերջին դարիներուն Հայաստանի մեջ մեծ թափով վերականգնվող ուժանույթի միջոցներեն էլեկտրագանության արդատրությունը։ Քննարկված են տնտեսական համագործակցության խորացման, ինչպես նաև ուժանույթի ոլորտը ներս համագործակցության վերաբերյալ շարք հարցեր։ Երկուստեք ընդգծված է տարբեր ոլորտները ներս համագործակցությունը խորացնելու հարցով համատեղ ջանքերու մեկտեղումը։ Հայաստանի աշխատանքի եւ ընկերային հարցերու նախարար Նարեկ Մկրտիչյանը հանդիպած է Հունգարիա արդակին գործերու եւ արևդուրի նախարար Փեթեր Սիարտոյին հետ։ Հանդիպան ընթացքին այլ հարցերու կողքին անդրադարձ եղած է նաեւ օգոստոսին երկու երկիրներու համագործակցությամբ կատարված նախաձեռնություններեն մեկուն՝ Լեռնային Ղարաբաղին բռնի տեղանված մոտ 120 երեխա մեկնաձեր Հունգարիա մասնակցելու ամառնային ճամփարին։ Նման նախաձեռնությունները ոչ միայն նոր փորձառություն եւ լավ ժամանց կհաղորդեն երեխաներուն, այլև էապես կնպաստեն անոնց հուզական եւ հոգեբանական աբակինման։ Նախադեպված է, որ նախաձեռնությունը պիտի գրե շարունակական բնույթ ճամփար մեկնելու հնարավորություն տալով Լեռնային Ղարաբաղին բռնի տեղահանված մոտ 1000 երեխաներուն, գրած է նախարարը։ Ամերիկայի մեջ կայացավ նախագահի տեկնածուներ Դոնալդ Թրամփի եւ Կամալա Հերիսի միջև առաջին հերոստապանավեճը, որը գազմագերբած էր ABC News հերոստալիքը։ Պենսիլվանիա նահանգի Ֆիլադելֆիա քաղաքի մեջ կայացած պանավեճը գրնամիակ ըլլալ, քանի որ Թրամփ եւ Հերիս առայժմ չեն գրնար համաձայնության կալ եւս մեկ հանդիպում ունենալու շուրջ, ինչպես Թրամփ Բայդեն հերոստապանավեճի ժամանակ, այնպես էլ այս անգամ հանդիպման հանդիսատեսներ ներգա չեն գտնված, սակայն ի տարբերություն նախորդին Թրամփ Հերիս պանավեճը մեկնարկած է ընտիմախոսներու ցերկ Սերմումով։ Պանավեճի ընթացքին ընդդիմախոսները քննարկած են շարք հարցեր՝ ռուս-ուկրաինական հագամարդություն, Պուտինի գողմեն աջակցություն, Միացյալ Նահանգներու մեջ արգա դնդեսական եւ փախստականներու խնդիրները եւ այլն։ Անոնք փոխանակված են փոխադարձ մեղադրանքներով եւ գշտամփանքներով։ Ձեզի հետ է Աննի Զեյթունցյանը։